Մս աղաց էր 80,000 դրամ, սաղ նա վեր էր է, սաղ։ Ազաղը տարել էր բանը, տեկքի բանը։ Գարձիրովները, մարձիրովները, իշկա չկա ոչ են, սաղ ոչի բան չեն թողա։ Ստետան բուշկեքներ դրած։ Հարալը ստենը։ Ասենք օջախ ապրում, էլ ուղակի չի կարել, էլ օջախ ապրում, օջախ։ Նայ, միջև, օբշիտումը սաղ մանտաժ էի արել իմ հաշվին, սաղ, պրովոտներով քանդել արելով սաղ տարել են։ Ապեր, չէ ուղակի խոսում ենք, էլի, նայ, արիստանը թողել են, կռանթը հանել տարել են։